Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քննարկումը կազմակերպելու համար։ Պարզվում է, որ մեզ համար այսպես բազմաթիվ ականներ են տեղադրված, որոնցից շատերի մասին մենք լրագրողներս տեղյակ չէինք, և պարզվում է, որ դեռ նորերն էլ պետք է տեղադրվեն, այսինքն մենք պետք է պատրաստ լինենք նաև որոշակի առումով ինքնապաշտպանության, որովհետև շատ հաճախ ուղիղ թիրախում մենք ենք հայտնվում, նույն սահմանափակումների հետ կապված օգոստոս ամսից մենք խորհրդարանում չենք կարողանում նորմալ աշխատել, այսինքն նույնիսկ հարցազրույցների ժամանակ մեզ կարող են հետևել, մեզ կարող են հորդորել այս կամ այն պատգամավորին չմիանալ, այս չմոտենալ, չխոսել, մեզ անգամ այստեղ խոսեցին անհետ կորած զինծառայողների ծնողների մասին, ես պիտի ասեմ, որ այդ պատմությունը նաև նախապատմություն ունի, որովհետև մեզ ավելի վաղ մոտեցան և ասացին, որ մենք նախապես իրենց վստահեցրել ենք, որ լրագրողներն իրենց չեն մոտենալու, մենք հյուրընկալող կողմ ենք, հանկարծ իրենց չմոտենաք, այսինքն ամեն վարկյան փորձում են մեր աշխատանքին միջամտել, ամեն վարկյան փորձում են խոչընդոտել։ Ընդ որում խոսքը չի վերաբերում միայն անվտանգության աշխատակիցների միջոցով, խոսքը վերաբերում է նաև հոգեբանական առումով։ Շատ հաճախ կարող են դինել բառեր, քեզ պետք է, դու քաղաքականացվում ես, դու չես հասկանում դա, քեզ օգտագործում են, մեզ փորձում են երբեմն համոզել, որ մենք ոչ թե լրագրող ենք, այլ քաղաքական գործիչ ենք։ Գիտեք ինչու, երբ որ մենք պարզապես երկրորդ հարցն ենք ունենում, պարզ երկրորդ հարցը, խնդիրը այստեղ ոչ թե հարցն է, այլ պատասխանները, որոնք հաճախ լինում են ոչ հայանպաստ, լինում են հակահայկական, սկսած արտահայտություններից մինչև հնչեցրած վտանգավոր մտքերից։ Տեսեք, պարզ օրինակ բերեմ, երբ խոսվում է սահմանազատումներից սպասվող գործընթացի մասին, մենք լսում ենք պատգամավորների, որոնք այդ տարածքները արդեն իսկ կարող են ներկայացնել, օրինակ ադրբեջանական, և եթե մենք դա լսում ենք, մենք դա արձանագրում ենք ընդ որում ուղիղ եթերում, դա լսում և արձանագրում է նաև հանրությունը, և ես հեռու եմ այն մտքից, որ մեր հանրության շրջանում, որքան էլ որ անընդհատ ասեն, որ հասարակությունը մասնակցել է ընտրությանը, մեծամասնությունը ընտրել է, ձևավորել է իշխանություն, հեռու եմ այն մտքից, որ մեր հանրությունը այլևս հայրենասեր չէ, մեր հանրությունը այլևս իր տարածքների նկատմամբ չունի նաև պահանջատիրություն, ետ է կանգնում և չի համարում այդ տարածքները օկուպացված, և այս իմաստով մենք որոշակի առումով փորձում ենք նաև խորհրդարանում շոշափել հանրային տրամադրությունները, որտեղ ես համաձայն չեմ այն մտքի հետ, որ հանրությունը մեզ չի վստահում, կարող են լինել հանրության տարբեր խմբեր, որոնք չվստահեն, ելնելով նրանից, որ մեզ դարձրել են թիրախ, մեզ փորձում են նույնացնել այս կամ այն անձանց հետ, նույն քաղաքական ուժերի հետ, բայց կան նաև խմբեր, քան որ էլի եմ ասում, խոսվեց անհետ կորած զինծառայողների ծնողների վերաբերյալ, կան նաև անհետ կորած զինծառայողների բազմաթիվ ծնողներ, ովքեր օրինակին զանգում են, իմ բազմաթիվ գործընկերների զանգահարում են և ասում են, որ իրենք պատրաստվում են այսպիսի գործողությամբ, նույնիսկ լինում են դեպքեր, երբ ասում են, կարող եք չլուսաբանել, ուղղակի անպայման ուզում եք իսկվել, որ այսօր մեզ ընդունել են, ենթադրենք հերթական անգամ փափուկ բարձ են մեր գլխի տակ դրել, կամ այս խնդրով որևէ նորություն կա, մենք կարողացել ենք մեր հարազատի հետ խոսել Կարմիր խաչի միջոցով և այլը, այսինքն թող չստեղծվի տպավորություն, թե հանրությունը չի վստահում լրագրողին, չկա նման բան, հանրությունը շատ դեպքերում շատ քննադատաբար է մոտեցել, երբ օրինակ այս կամ այն լրագրողին թիրախավորել են, այս կամ այն լրագրողի ընտանիքին են թիրախավորել, այս կամ այն խմբագրին են թիրախավորել, խմբագրի ընտանիքին են թիրախավորել, այդպես չէ, պարզապես հանրությունը սովոր է մեզ տեսնել ուժեղ, և մենք պարտավոր ենք այս իրավիճակում լինել ուժեղ, լինել համախմբված, ցույց տալ, որ պատրաստ ենք պայքարել ցանկացած իրավիճակներում, որովհետև ի վերջո իրավական ակտերով են այս ամենը բերում, որպեսզի շոշափեն, ինչպես ասվեց նաև հանրային դրամատրությունը, որտեղ օրենքը վիճարկելը շատ ավելի հեշտ է լինում, քան իրավական ակտերի առումով, և փորձում են, այսպես ետ կկանգնեն իրավական ակտերից, դրանք օրենք չեն դառնա, և եթե մենք մարսենք այսպես իրավական ակտերը, ապա դրանք կդառնան հետագայում նաև մեզ զսպող օրենքներ, չի բացառվում նաև արդեն քրեական պատասխանատվություն սահմանվի, որովհետև մենք տեսնում ենք, որ քրեական պատասխանատվություն ինչի համար ասես սահմանվում է, և այս խնդրով մեզ դիմում են բազմաթիվ քաղաքացիներ տարբեր ոլորտներից,
Սահմանափակումների հետ կապված բուն, ինչ է պատճառաբանում, պատճառաբանում են, որ սա կապված է անվտանգության հետ, եւ որն է պատճառաբանությունը, եղել է հոկտեմբերի 27, փորձում են ասել, որ Նայիրի Հունանյանները լրագրող, ուզում եմ նշեցնել, Նայիրի Հունանյանը չի եղել համատարմագրված լրագրող, նրա համար անցաթուղթ է իջեցված եղել, եւ բացի դրանից ասում են, բա դուք մոռացել եք, որ ազգային ժողովի նախագահ այն ժամանակվա նախորդ գումարման ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին են ծեծել։ Հարգելիներս, Արարատ Միրզոյանին ազգային ժողովում չեն ծեծել, Արարատ Միրզոյանին լրագրող չի ծեծել։ Այսինքն այս հիմնավորումները հիմնազուրկ են եւ դրանք գոնե վարչական դատարանում ինձ թվում է շատ հեշտությամբ։ Ես իրավաբան չեմ, բայց եթե դրամաբանությունից զուրկ են, չեն կարող համարվել այսպես հիմնավորում, այն էլ իրավական ակտի համար։ Այս մասով ես վստահ եմ, որ մենք կունենանք հաջողություն, եւ հետաքրքիր է, եւ թե Արարատ Միրզոյանի մասին այդքան մտածում էին, մենք պարբերաբար խորհրդարանում ենք եղել, օրինակ երբ էին խորհրդարանի շենքում հայտնվում դիպուկահարներ, երբ որ խորհրդարան գալիս էր երկրի վարչապետը, նույն Արարատ Միրզոյանը շարունակում էր ազատ շրջել, ընդ որում խորհրդարանի տարածքում, եւ լրագրողներից չէր պաշտպանվում, այսինքն եւ հանրությունից չէր պաշտպանում, իսկ մենք տեսել ենք, երբ Նիկոլ Փաշինյանը գալիս էր խորհրդարան, ինչպեսի իրարանցում էր առաջանում, երբ դիպուկահարներն անգամ զենքը դեպի հանրությունն էին պահում, երբ որ այն ժամանակ նաև ակցիաներ էին տեղի ունենում Բաղրամյան պողոտայում, այսինքն անվտանգության հետ կապված իրենց պատճառաբանությունները կոնկրետ լրագրողների մասով հիմնազուրկ են եւ չեն կարող բերել մի օրինակ, երբ որ ասել են, որ անվտանգության այս կամ այն միջոցառման այսպես պետք է ենթարկվենք, օրինակ անցնենք անցակետերով, մենք ասել ենք ոչ, կամ ասեն պայուսակը պետք է դնենք զննող սարքի մեջ, մենք ասել ենք ոչ, ու այդպես հանկարծ դարձել ենք կասկածելի ու հանկարծ դարձել ենք, ինչպես իրենք են որակում, պոտենցիալ ահաբեկիչներ, ընդ որում ասեմ, քարոզարշավի ընթացքում էլ հնչեց իշխանությունների կողմից, սկզբից ասացին, որ որոշ լրագրողներ նման են քիլլերների, հետո նախարարի շուրթերով հնչեց, որ ահաբեկիչների, այնուհետև այդ միտքը կրկնեց նաև պատգամավորը, եւ իմ լրագրող գործընկերները խնդրել են փոխանցել, որ եթե մենք տեսնենք, որ իսկապես անվտանգությանը առնչվող որևէ քայլ էր արվում, մենք պատրաստ կլինենք այս մասով բովանդակային քննարկման եւ ցանկացած անվտանգային միջոցառման հետ համամիտ կլինենք, բայց սա անվտանգային միջոցառում չէ, սա մեր աշխատանքը խոչընդոտելուն է միտված, ընդ որում ասեմ, այստեղ ասացին, որ ընդդիմադիրների միջազգում մենք ազատ կարողանում ենք շրջել, ոչ, միջազգի ինչ որ հատվածում մենք կարողանում ենք կանգնել, պարզապես ընդդիմադիրները մեզ մոտենում են, այսինքն եթե հարցազրույց ենք խնդրում, մոտենում են, կանգնում են, ինչը չենք կարող ասել իշխանության ներկայացուցիչների հետ։ Լինում են դեպքեր, երբ ընդդիմադիր պատգամավորը ասում է, որ հարցազրույցը ավելի հարմար կլինի, որ մենք իր սենյակում անցկացնենք, այստեղ պատգամավորի իրավունքն է ոտնահարվում։ Մեզ անվտանգության աշխատողը թույլ չի տալիս, մեր դիմաց կանգնում է եւ թույլ չի տալիս։ Եվ օթյակի դեպքի նաեւ անդրադառնանք, այստեղ ճիշտ ասված, որ երկակի ստանդարտներ են կիրառվում, որովհետև օրինակ միջադեպերից մեկի ժամանակ բավականին երկար թողել են, որպեսզի լրագրողները տեսանկարահանեն Վահե Հակոբյանի հետ կապված, եւ որ խմբակային կերպով այսպես հարցակվել էին, կարելի է ասել, Վահե Հակոբյանի վրա։ Այդ միջադեպը որոշ րոպեներ, այսպես մի քանի րոպեներ հնարավորություն ընձեռվել է նկարել, այնուհետև երբ որ արդեն զանգվածային ծեծ կրտուքի է վերածվել, եկել են, հիմնավորել են, ասել են, անվտանգության աշխատողներին նկարելու իրավունք, տեսանկարանելու իրավունք չունեք, դուրս եկեք, այսինքն այստեղ է ցուցաբերում են երկակի ստանդարտներ։ Եվ ինձ շատ հետաքրքիր է, ինչպես է ստացվում, որ օրինակ մենք կարող ենք այս կամ այն բարձրաստիճան պաշտոնյայի հետ շրջող անվտանգության աշխատակիցներին տեսանկարահանել, բայց կոնկրետ խորհրդարանում ծառայություն իրականացնող անվտանգության աշխատակիցներին չեն կարող տեսանկարանել, այս առումով գուցե իրավաբանները կարողանան մեզ ճիշտ տեղեկատվություն տալ, ինչպես են կարգավորում եւ արդյոք կա կարգավորում իրենց տեսանկարահանելու հետ կապված։ Եվ ասեմ, հնարավոր չէ աշխատանքը այնպես կազմակերպել, որ օրինակ մենք պակ իրադարձությունները տեսանկարահանենք խորհրդարանում եւ շրջանցենք անվտանգության աշխատակիցներին, հնարավոր չի։
պարզապես անհնար է, եւ նույնիսկ հարցազրույցի ընթացքում եւ երբ ինչ-որ մեկի հետ խոսում են, կապ չունի որ ֆրակցիայից, իրենք շրջում են. Այդ դեպքում մենք ինչ անենք, ընդհանրապես չաշխատենք, տեսեք առաջարկում են, ասում են, ձեզ համար կլինի բրիֆինգների սրա, ամեն խմբակցությունից ինչ-որ մեկը կիջնի, մենք երաշխավորում ենք, կիջնեն, ձեզ հետ կխոսեն, իսկ ինչու դուք ինձ փոխարեն պիտի որոշեք, թե ես որ պատգամավորի հետ պիտի խոսեմ, ինչու ինձ խմբակրի փոխարեն դուք պիտի որոշեք, թե այդ հարցին որ պատգամավորը պետք է պատասխանի. Ընդվորը կան հարցեր, որոնք կոնկրետ, դեստը խոսում ես ձեր ցուցակների մասին, ինձ թվում է բոլորը գիտեք, որ այս իշխանությունում եւս կան պատգամավորներ, որոնք վաղուց արդեն այսպես չգրված ձեր ցուցակներում են հայտնված եւ հանրությանը հայտնի են իրենց աղմուկահարից պատմություններով, իրենց վարքագծով, ոմանք նաեւ այսպես դրակողների նկատմամբ շատ խիստ ոչ բարյացակամ այսպես վերաբերմունքով. Այսինքն այդ սերցուցակները ինքնին կան, հենց այդ սերցուցակներում գտնվող մարդկանց վարքագիծը հանրությանը ցույց չտալու համար էլ այս ամենը արվում է, եւ սա պատերազմ է ոչ միայն լրագրողների լրատվամիջոցների դեմ, այլ նաեւ հասարակության դեմ, որտեղ հասարակությունը ստանալու է վերահսկելի տեղեկատվություն, հասարակությունը ստանալու է սահմանափակ տեղեկատվություն, ընդ որում ով ասաց, որ խորհրդարանում աշխատել դա նշանակում է միայն այս կամ այն խմբակցության պատգամավորի հետ խոսել, որովհետև խորհրդարանի միջանցքներում այնպիսի բաներ են կատարվում, որոնք շատ ավելի կարևոր կարող են լինել ինֆորմացիոն առումով, քան այս կամ այն ելույթը ամբիոնից կամ այս կամ այն հարցազրույցը որևէ պատգամավորի հետ։ Այդպիսի դեպքեր եղել են։ Օրինակ մենք կարող ենք տեսնել, թե կուլիսներում երկրի վարչապետը որ տարբեր ժամանակահատվածներում, որ ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչի հետ, ինչպես կարող է փորձել գաղտնի գնալ զրուցել, սուրճ խմել դուրս գալ, հետո ընդդիմադիրը ինչ կարող է վստահեցնել, այսինքն շատ կարևոր է նաև հասկանալու համար իրական փոխհարաբերությունները, որտեղ մի բան է դու ինչ հրամցում ես, մի այլ բան է թե կուլիսներում ինչ է կատարվում, դու ինչ ես տեսնում հանրությանը, ինչ ես փոխանցում, այսինքն ամեն ինչ միայն խոսքով չէ, հանրությունը պիտի ամեն ինչ տեսնի, եւ գործադրի հետ եմ փորձում նմանեցնել, այդպես չի, ինտրովի մարմին է, ինչու ենք բերում հավասարեցնում գործադրի աշխատանքի լրագրողների, այդպես չէ, մենք պետք է կարողանանք, ես ցանկանայի ասել, որ գործող կարգը դեռ մի բան է, կարող ենք լրագրողների համար ինչու՞ չէ հեշտացնել, ինչու՞ չէ հեշտացնել, ինչու՞ չէ նաև քննել, շատ է խոսում լրագրողների էթիկայի մասին, ինչու՞ չեք խոսում պատգամավորների էթիկայի մասին, եթե այստեղ այս դահլիճում որևէ մեկը այս պահին ինձ կարող է համոզել, որ որևէ մասնագիտական էթիկա իմ արժանապատվությունից կարող է առավել լինել, ես կարող եմ շատ դեպքերի համար այստեղ ասել ներողություն, բայց երբ քեզ փորձում են նույնացնել, երբ քո նկատմամբ սկսում է արշավ, որում դրատվամիջոցի նաև մակարդակով, սկսում է արշավ, փորձում են նաև այնպես անել, որ հանրությունը քո նկատմամբ նաև ֆիզիկական ուժի կիրառման դիմի, այդպիսի գործեր կան, ես նախորդ քննարկման այդ մասին խոսել եմ, այստեղ արդեն գալիս է ինքնապաշտպանության հարցը, որտեղ ես չեմ տեսնում հանրության մեջ մի խավ, որ այսպես ինքնաբուխ կերպով կգնա եւ կփորձի լրագրողների իրավունքները պաշտպանել. Կարող է լինել այս Facebook-յան գրառումներ, կարող է լինել աջակցող նամակներ, բայց եթե ես իմ իրավունքները այդ պահին չկարողանամ պաշտպանել, նաեւ իմ ֆիզիկական անվտանգությունը շատ դեպքերում այդ պահին չկարողանամ պաշտպանել, ո՞վ է պաշտպանելու։ Եկեք այս մասին խոսենք, երբ որ խոսում ենք լրագրողների էթիկայից, մի հատ խոսենք Վարդանդիճան Պաշտոնյաների էթիկայից, ու շատ է խոսվում նաև բերել բանակցությունների դաշտ, այս քննարկմանը եւս արձանագրում ենք, որ չկա, այսինքն այսպիսի երկիր ենք ժողովրդավարական, այսպես ժողովրդավարության բաստիոն սա է, հա՞, մի կողմից խոսում ենք ժողովրդավարության բաստիոն լինելու մասին, մի կողմից կայուն քայլերով, այսպես հաստատուն քայլերով գնում ենք դեպի բնապետական կարգեր, չգիտեմ, ուզում եմ լրագրողների խոսքը փոխանցել, այս հարցում ենք համախմբված ենք, չենք ցանկանում, որպեսզի մեր պայքարը քաղաքականացվի, երկարատև պայքարի պատրաստ ենք, այսինքն դատական գործընթացների, մենք քննարկեցինք նաև ազգային ժողովի մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովի մշտական այդ հարցը, եւ մենք պատրաստ ենք նաեւ տարբեր ակցիաների, տեսեք ասում ենք միջազգային կառույցները կարծես թե գրում են աչքերը փակում,
կամտեր սպասում են, մենք պատրաստենք արդնացներ նաև այդ կարություներին և թեվաթափ չենք եղել, մեր դաշտում կան շատ վերագրողներ, որոնք պատրաստ են իրենց իրավունքները պաշտպանել և ինչպես տեսնում եմ, եթե մենք մեր տեղից շարժվենք, ապա ունենանք նաև աջակիցներ, իրավական առումով մեզ իրավականները կաջակցեն, դրա համար շնորհակալ եմ, որտեղ էստեղ հնչեցին նաև աջակցության առաջարկություններ, պատրաստականություն հայտնեցին, թերևս այսքանը և մի խոսք եմ ուզում ասել, երբեք լրագրողների, լրատվամիջոցների դեմ պայքարում ոչ ոք չի հաղթել, որովհետև ի վերջո հանրությունը կանգնելու է մեր կողքին։ Շնորհակալություն։